Ես համաձայն եմ Արցախ ծառայելու, իմ երեխեն չի հրաժարվում ծառայությունից, բայց այսօր անվտանգություն պետք է ապահովի, իմ երեխեն գնա ծառայի։ Երաշխիք չունեմ ես։ Ոչ մի գստե կանաց, ոչ մի ծնող չի հրաժարվում, որ իրան երեխեն պետք է ծառայությունից հրաժարվի։ Այդ երեխեն կրված երեխա է, իր համար աբիտնի է, որ այդ երեխեն պետք է չծառայի։ Ինքը հերոս է, ոչ թե զինվորը, հերոս է։ Հիմի այսօր անվտանգությունը ապահովի, այսքան ծնողներին երաշխիք տան այդ երեխեքին, մենք վստահ առոք, փառոք մեր երեխեքին ուղարկենք այդ ծառային աշխատեն։ Նորմալ ուղղակցությամբ, նորմալ տեղ ասեն, մեր երեխու անվտանգությունը ապահովի, ուրիշ ոչ մի բան չկա։